Վանաձորի կենտրոնական հատվածներից մեկում տարածքի վեճ է բեռնկվել։ Մի կողմում նրդեհի 34 շենքի բնակիչներն են, մյուս կողմում լոռու մարզպետի խորհրդականի ընտանիքը։ Շենքի բնակիչներն անցած տարեվերջին մարզպետի խորհրդական նշանակված Հովհաննես Ավետիսյանին ու նրա հորը մեղադրում են իրենց շենքի հարակից տարածքին տիրանալու համար։ Նշում են, թե տարիներ շարունակ բնակիչների տնօրինման տակ գտնվող տարածքին եկել, տեր են դարձել, օգտագործելով պաշտոնյական դիրքն ու հնարավորությունները։ Մի տարի ենք այս վիճակում։ Ոստիկանները գալիս են, նկարում են, բանն անում են։ Ավոշի բանը չեն անում։ Որտեղ իրանք ամեն ինչ կարան անեն, մենք չենք կարա, իրանք կարողանում են։ Մարզպետի խորհրդականը հակադարձում է անուններ չտալով շեշտում, թե ընտրություններից առաջ շահարկում են հարցն ու փորձում սևացնել իրեն։ Ես համոզված եմ, որ ընտրությունների շեմին սա ընդամենը ուղղորդված իրենց կողմից ուղղորդված գործընթաց կատարում։ Ես դրանում միանշանակ համոզված եմ։ Ցույց է տալիս տարածքի սեփականության վկայականը, համայնքապետարանի հետ անցած տարվա աշնանը կնքված առուվաճարքի պայմանագիրն, ըստ որի շենքի արևելյան հատվածի մոտ 155 քառակուսի մետր տարածքի դիմաց վճարել են 700 000 դրամ։ Այդ ժամանակ Հովհաննես Ավետիսյանը ազգային ժողովի պատգամավորի օգնական էր։ Պնդում է, օրենքից դուրս որևէ գործողություն չեն արել։ Շեշտում պատգամավորի օգնական լինելն իրեն առանձնապես առավելություն տալ չէր կարող։ Պատգամավորի օգնականը առավել ևս մեր իրականության մեջ և մեր կառավարության մեջ ունի այնպիսի լիազորություններ, որ համայնքապետարանը նմանատիպ խախտումներ կատարի և չգիտեմ իրեն զուտ միայն պաշտոն զբաղեցնելու համար օրենք խախտի և տարածք տրամադրի։ Ասում եմ, ամբողջ գործընթացը կատարել է հայրս, գործընթացի ընթացքում ինչ փաստաթուղթ պահանջել է ներկայացվել և կատարվել է համապատասխան որոշում։ Հովհաննես Ավետիսյանն, ով փաստաթղթերում հանդիսացել է հոր Սաշա Ավետիսյանի լիազորված անձը, չի մանրամասնում, թե ինչ նպատակով են օգտագործելու երկհարկանի բնակելի շենքին կից տարածքը, բայց չի բացառում, որ առանձնատուն կկառուցեն արդեն իրենց պատկանող 155 քառակուսի մետր տարածքում։ Նախատեսում են այն էլի ընդլայնել, նոր տարածք սեփականաշնորելու համար նոր դիմում են ներկայացրել համայնքապետարան։ Այսինքն, եթե համապատասխան բաժնի աշխատակիցը գա տեսնի, որ այդտեղ որևից է խնդիր կա, այսինքն ոչ մի բան չեն կարող կառուցել, կամ կառուցելուց պետք է պարտադիր հաշվի առնել տվել նորմը։ Ավետիսյանները 88-ի երկրաշարժից հետո երկհարկանի շենքի հարակից տարածքում տեղադրված երկաթե տնակում են ապրել, հետո պետությունից բնակարան են ստացել քաղաքի այլ թաղամասում։ Բնակարանը ստանալուց հետո, սակայն, տնակը չեն հեռացրել նրդեհի 34 հասցեից, փոխարենն այն պահեստարան են դարձրել ու շարունակել տնօրինել երկաթե կառույցները։ Անցած տարի Վանաձորի համայնքապետ նավտոտնակի տարածքն ու հարակից թաղամասը վարձակալության իրավունքով տվել է Սաշա Ավետիսյանին։ Նույն թվականին համայնքապետն իր որոշման մեջ ուղում է արել վարձակալություն բառը փոխարինել ուղակի վաճառքի ձևով օտարելու բառերով։ Առանց աճուրդի տարածքը դարձել է Ավետիսյանների սեփականությունը։ Բնակիչներն ասում են, եթե ոչ երկաթե ավտոտնակը, ապա հարակից հողամասն իրենք բարեկարգել էին, օգտագործել որպես հանգստի գոտի և այն սեփականացնելու առաջնահերթությունը իրենցը պետք է լիներ։ Մենք բանավոր դիմել ենք համայնքապետարան, մեզ չվաճառեցին, ասին կանաչ գոտի է, չեն վաճառում։ Բայց դրանից հետո մենք գնացինք ճարտարապետի մոտ, ճարտարապետ ասավ վաճառված չի, երկու օր հետո ներկայացան մեզ իրանց սեփականաշնորհման գրքույկով, որ դա իրանց։ Տարածքը դնում են աճուրդի, չէ, ինչ որ մեկը պետք է գնի, չէ, տարածքը։ Ոչ մեկը չի եղել, ինքնաբեր ինքնին գնել է, վсё։ Ոչ մեկ տեղյակ չեն, որ թե զբանա եղել։ Բնակիչները դիմել են պետական բոլոր հնարավոր ու անհնարին կառույցներին, ստացած վերջնական պատասխանն է դիմեք դատարան։ Այժմ ծանր թեթև են անում դիմել, թե չդիմել, իսկ մարզպետի խորհրդականը համոզված է, իրենց ընտանիքի դեմ բողոքներ ներկայացնող բնակիչներն ակնհայտ զրպարտում են։ Իրենց կողմից բազմաթիվ դիմումներում շեշտվում է, որ ես որպես պաշտոնատար անձ ճնշում եմ գործադրում ոստիկանության, համայնքապետարանի, կառավարության, այսինքն վարչապետի աշխատակազմի վրա մարզպետի խորհրդականը ճնշում կարող է գործադրել։ Ես հիմա պատրաստվում եմ դիմել դատարան զրպարտանքի համար։ Բնակիչներն էլ իրենց հերթին նշում են, որ արդեն մեկ տարի ընթացող պայքարն իրենց շենքի հարակից տարածքի համար կշարունակեն։